նախորդ անգամ ես մի թեթև իմ նախորդ անգամ հասածները շատ թրուցիկ կանցնեմ դրանց վրայով, որպեսզի կապը ուրեմն մարդ թրջունի համերուկային պաշտամունքի հայկական արմատներն ու իմաստը։ Սա օվկիանոսն է, խաղաղ օվկիանոսը իր հազարավոր կղզիներով, որ ամբողջը կոչվում է օվկիանիա, օվկիանիան բաժանվում է երեք մասի, դա միկրոնեզիա, մելանեզիա և պոլինեզիա։ Սա այսպես կոչված պոլինեզիական երանգյունին է, երանգյունի են անվանում, դա հսկայական մի տարածք է, որի հյուսիսային սահմանը Հավայան կղզիներն են, արևմտյանը Նոր Զելանդիա և ծայր արևելյանը Զավկի կղզին։ Զավկի կղզին աշխարհի ամենամեկուսի բնակեցված կղզին է համարվում, որովհետև նրա հեռավորությունը Հարավային Ամերիկայի ափերից 4000 կիլոմետր է, իսկ դեպի արևմուտք բնակեցված կղզին 3800 կիլոմետր հեռու է դնում։ Այսինքն կարելի ասել, որ 4000 կիլոմետր շարժվող կղզու շուրջը այլևս բնակեցված որևէ կղզի չէ։ Դեպի Ավստրալիա։ Ահա այսպիսի մեկուսի դիրք է դրական։ Սա կղզու տեսքն է։ Այսօր Զավկի կղզին պատկանում է Չիլին, որտեղից օդանավով իրականացվում են թռիչքներ, շաբաթում եք անգամ դեպի Զավկի կղզի, սա Զավկի կղզին է և սա Զավկի կղզու դրոշն է, միջայլոց սա նրանց նյութական մշակույթի հուշարձաններից է, այս երկդեմ աստվածը շատ հետաքրքիր է, այսօր այդ մասին չեն խոսի։ Զինանշանը Զավկի կղզու իրենից ներկայացնում է երկգլուխ թռչուն։ Սա Ռոնգոռոնգոյի գաղափարանշաններից է։ Զավկի կղզու այնքան համերգներ ունի Զավկի կղզու, որ անհնար է դրանք թվարկել։ Այդ համերգներից մեկը նրա գիրն է, որ հայտնի է, որ պոլինեզիական մյուս ոչ մի կղզում գիր մինչև եվրոպացիների գաղուստը գոյություն չի ունեցել, բացի Զավկի կղզուց։ Այդ գիրը կոչվում է Ռոնգոռոնգո։ Զավկի կղզու զինանշանը հենց Ռոնգոռոնգոյի գաղափարանշաններից մեկն է ընտրված։ Զավկի կղզու յուրահատկություններից մեկը համարվում է մարդ թռչունի պաշտամունքը։ Այս պաշտամունքը այլևս ոչ մի տեղ աշխարհում չի, համենայնևս չի վկայված ոչ մի տեղ։ Եվ այն ձևով, ինչ ձևով, որ գոյություն ունի Զավկի կղզում, այն գոյություն չունի նույնիսկ Պոլինեզիայում։ Իդեպ ասեմ, որ պոլինեզիական լեզուների տարիքը գնահատվում է 40-ից 50,000, նույնիսկ 60,000 և ավելի տարի։ Եվ պոլինեզիացիների բոլոր ավանդությունները միաբերան ասում են, որ իրենց նախնիները եկել են, եկվոր են այդ կղզիներում։ Քանի որ ամբողջ աշխարհը կարելի է ասել ուսումնասիրել է պոլինեզիական կղզիները և չի կարողացել կապել որևէ երկրի, որևէ հնագույն մշակույթի հետ, նույնիսկ կան գիտնականներ, որոնք ի վերջո ասում են, իսկ ինչ կարևոր է, որ պոլինեզիացիները եկած լինեն անպայման ինչ-որ մի տեղից։ Կարծում եմ, սա հակագիտական մոտեցում է, որովհետև եթե բազմաթիվ կղզիների, այդքան իրարից հեռու գտնվող կղզիների բոլոր ավանդությունները խոսում են այն մասին, որ իրենց նախնիները եկվոր են, ուրեմն պետք է լուրջ վերաբերվել այդ ավանդություններին, չի կարելի այդպես մի կողմ դնել և մտածել, որ ինչ պարտադիր է, որ պոլինեզիացիները եկած լինեն ինչ-որ տեղից։ Ես հասկանում եմ, պատճառն այն է, որ իսկապես ամբողջ աշխարհը ուսումնասիրել է այս կղզիները և հատկապես Զավկի կղզին, բայց չեն կարողացել ճշտել, թե արդյոք որտեղից են եկել պոլինեզիացիների նախնիները։
İde basen bor, Polinezyakan avantutyunneri, asum en bor irents nakhnineri gnatsel en tsakhogh arevin entaraj. Aysinkan gnatsel en aremutkits depi arever. Nunisk tsakhmov polinezyatsi haytni azgadraget tervangi heroyayi dertherits meke kochvum e мореплавателей солнечного восхода. Айсинкан айн наварпурнеры, айн арачин верабдынагичнеры, воринец нахлидер менеры, на анбануме аревельки цова гнацинер, депи аревельк гнацов. Чиште дур хейер далы, жаманакин цангаца вапацуцер, вор полинезиацинеры харабайин Америкаицен, Եկել եմ բնակեցրել պոլինեզիական քաղցիները, երևի շատերի հայտնի է, որ նա նույնիսկ ստեղծեց այդ կոնտիկի կոչվող նավը և այդ նավով նավարկելով հասավ իսկապես պոլինեզիական քաղցիներից մեկին, կան իհարկե անուրանալի ընդհանրություններ հարավային Ամերիկայի բնակիչների և մշակույթի և լեզվի և պոլինեզիական մշակույթի ու լեզվի միջև իրոք անուրանալի, սակայն կրկնում է, մենք պետք է հարգանքով վերաբերվենք տեղական ավանդություններին, մարդիկ, որ չեն հնարել, որ իրենց նախնիները գնացել են դեպի ծագող արևը և որ իրենք այդ գզիները բնակեցրել են գնալով դեպի ծագող արևը, սա պետք է անպայման նկատի ունենա։ Սա շատ հետաքրքիր հսկայական կղզաշխար է, որի և մշակույթի չափազանց մեծ ընդհանրությունը, այդքան հեռավոր կղզիների մշակույթների և լեզուների չափազանց մեծ ընդհանրությունը խոսում է այն մասին, որ նրանց նախնիները իրոք եկել են ինչ-որ մի երկրից, որտեղ արդեն ձևավորվել էր այդ միասնական մշակույթը, այդ միասնական լեզուն, նրանք չէին կարող, օրինակ, Զարդի կղզուց մինչև Հավայան կղզիներ 8000 կիլոմետր է։ Եվ պարզ է, որ նրանք ամեն տարի կամ, չգիտեմ, ամիսը մեկ չէին հանդիպում իրար։ Եվ ունենալ այդքան մոտիկ լեզուներ, օլինեզիական լեզուների բարապաշարի ընդհանրությունը կազմում է 80-ից 87%, պատկերացնում է։ Այսինքն, նրանք կարող էին տարիներով իրար չտեսնել, բայց երբ որ տարբեր կղզիների բնակիչներ հանդիպում էին իրար, նրանք իրար հասկանում էին այնպես, ինչպես ռուսը, բելարուսը, ուկրաինացին, ահա այդքան լեզուների մերձակցության բարձր աստիճան գոյություն ունի։ Ըստ իս, այս ամենը խոսում է այն մասին, որ իսկապես պոլինեզիացիների նախնիները եկել են մի երկրից, որտեղ արդեն ձևավորված է այդ միասնական լեզուն, այդ միասնական մշակույթը, այդ միասնական ծեսերը, և նրանք այդ ամենը բերել են իրենց հետ։ Եվ այդ միջուկը, այդ կորիզն էր, որ նրանց պահում էր այդքան մերձակից, լինելով այդքան հեռու, զարմանալիորեն լինելով այդքան հեռու։ Եթե առիթ լինի խոսելու, օրինակ շատ հետաքրքիր թեմաներ կան, թե ինչպիսի տարբեր ծեսեր էին, համապոլինեզիական ծեսեր էին կատարվում, և այդ ծեսերին մասնակցում էին բոլոր կղզիներից եկած առաջնորդները, կրմերը և այլն։ Այսօր խոսքը կգնա մի շատ հանելուկային ծիսակատարության և շատ հանելուկային պաշտամունքի մասին, որը կոչվում է մարդ թռչունի պաշտամունք։ Հիմա տեսնենք ինչ է այդ մարդ թռչունի պաշտամունքը, որը ամբողջ Պոլինեզիայում հայտնի էր միայն Զարդի կղզում։ Ուրեմն, այս հսկայական կղզաշխարը ունի նաև ընդհանուր դիցարան։ Այդ համապոլինեզիական դիցարանը գլխավորում են 4 գերագույն աստվածներ, դրանք են օրո կամ
անունների տարբերակներն են, տարբեր գծիներում, ինչպես են հնչում. Օրո, ռոնգո, ռոգո, լոնո, սա մեկ աստվածն է, տանե, կանե, տանգարոա, տագալոա, տարոա, կանալոա, երրորդը, և դու կամ ու, սա չորրորդ գերագույն աստվածն է. Հիմա խնդրում եմ, քանի որ ժամանակ չեմ ունենալ լեզվական հնչյունափոխություններին անդրադառնալու, ուղղակի ուշադրություն դարձնենք, որ «գ» տարակապակցությունը նաև «գ» կարող է հնչել. Եվ գոյություն ունի «տ»-«կ» երթագայություն պոլինեզիական լեզուներում, այսինքն կղզիների մի մասում գոյություն ունի կհնչում, մյուս մասում դրան փոխարինում է տնը, սա է հիշել, տկ հերթագայություն և նկգ հերթագայություն։ Համապոլինեզիական օրո աստվածը իր անվամբ և պոլինեզիական լեզուներում գործում է օ ա հերթագայություն, հնչյունակողություն, ձայնդարձ, ստանում են օրո արը։ Հետաքրքիր է, որ այս աստվածը օրում իր գործառույթներով նույնանում է հայկական արային, ինչ է սա նշանակում։ Այսինքն այս օրում տարբեր կղզիներում ունի տարբեր պաշտոններ, մի կղզում նա ռազմի աստված է, մի այլ կղզում նա բույսերի, բուսականության աստված է, մի այլ կղզում նա մեռնող, թարնող աստված է, նրա խորհրդանիշերից մեկը ծիածանն է, նա ծիածանի վրայով իջնում է երկիր և այլը, շատ չընդարձակվեմ այս առումով, այս բոլոր գործառույթները և տարբեր կղզիների մի համահավաք, ինչ-որ հավաքում ենք իրար գլխի, տեսնում ենք, որ այդ բոլոր գործառույթներով նույնանում է հայկական արային, որը և բուսական հատկանիշներ ունի, և ծիածանը կապվում է նրա հետ, և մեռնող հարնող է, և այլը, և այլը։ Եվ նաև ռազմի աստվածություն։ Այս այլը, այս աստվածը պաշտվում է մանավան երկու կղզիներում, Մանգարևա և Տահիտի։ Ըստ որում Տահիտի կղզու երեք ամենաբարձր լեռնագագաթները կոչվում են Օրովհենա, Օրովհիտի և Աուրայի։ Բնական է և ակնհայտ է, որ սրան լեռները անվանակոչված են Գերագույն Աստծո Օրոյի անունով, որոնց մեջ հենց Օրովարը կրկնվում է։ Զատկի կղզին իրենից ներկայացնում է երեք մեծ հրաբուխների, այսպես հետևանքով առաջացած կղզին։ Դա Տերևակա հրաբուխն է, որը ամենահինն է համարվում, Ունակատիկին և Ռավոկաում։ Իմ ուշադրությունը գրավեց այն, որ իդեպ ասեմ, որ իմ ուշադրությունը գրավեց, որ այս Տերևակա լեռան խառնարաններից մեկը կոչվում է Արոյի։ Եվ ավանդությունները ասում են, որ հակամարտություն է տեղի ունեցել Զավկի կղզու տեղական Գերագույն Աստծո և Օրոյի միջև, որը ցանկանում էր, որպեսզի իրեն պաշտեն Զավկի կղզում, որպես Գերագույն Աստված։ Բայց դա նրան չի հաջողվել, ավանդությունները այլ մասին վկայում են մի քանի անգամ։ Արոյի բառը ինձ հուշեց, որ սա էլ կարող է կապված լինել Օրո Աստծո հետ, մանավանդ այդ Օրո Աստծո հետևորդները կոչվում են Արեոյի, արդեն Ար արմատով, Արեոյի։ Մարդ թռչունի պաշտամունքը կապված է ևս երկու լեռների հետ, մեկը Ռանոկաոն է, մյուսը Ռանորարակուն։ Ռանորարակուն հայտնի է նրանով, որ այս լեռան լանջերին էին կերտվում Զավկի կղզու մյուս առանձնահատկություն, յուրահատկություն համարվող նրա հսկայատիպ քարարձանները։ Այդ արձանները կերտվում էին Ռանորարակու լեռան լանջերին, ժայրից։ Ռապանուերեն Ռանո
բառը հավայերենում որտեղ ռ հնչյունը գոյություն չունի, հնչում է լամո, որը նույնանում է գրաբարյան լյարը բառին։ Մենք գիտենք, որ առաջին բաց վանկից հետո, այսինքն ձայնավորող վերջացող վանկից հետո սովորաբար ավելանում է ռ-ը ավելահնչում, ուրեմն լամո, լյարը գրաբարյան բառը։ Ռապանուերեն ռամո արոյին, հավայերեն լանո արոյին, բառացիորեն դառնում է գրաբարյան լյարը արայի։ Հաջորդ լեռնանունը, սա ռանո արոյին է, զատրիկուզը, որ փոքր բլուր է կարելի է ասել, և սա մեր արայի է, կամ լյարը արայի, եթե շարադասությունը պահպանենք այնպես, ինչպես զատկի կծում է։ Հիմա, ռանո ռարակ ու լեռնանունը, քիչ առաջ ես խնդրեցի, որ ուշադրություն դարձնեք, որ կտ հերթագայություն գոյություն ունի, ուրեմն ռարակուն, հնչեք կարող է հնչեք նաև ռարակ ու այն կղզիները, որտեղ կ-ին փոխարինում է տ-ն, և ռապանուերենում, և ռապանուերեն հայերեն բառային զուգահեռներում գործում է ա նախահնչյունի հավերման օրինաչափություն, որի հետևանքով ստանում ենք ռանո արարատու, այսինքն լյարը արարատու։ Հետաքրքիր է, որ ռարակ ու բառը ռապանուերեն նշանակում է երկուսով, նա և մյուսը։ Եվ ահա, սա ռանոր առակում է, անգրպատ է, ռանոր առակ ու տեսնում է մի կիչ փոքր գագաթ է և միացած, մի կիչ ավելի ծածր գագաթ է և առալատ լերը։ Այս պիսով մենք տեսանք, որ երկու լերնանումները ռանո առոյին համընդում է լյարը առայի լերնանվանը, ռանոր առակում լյարը առանք։ Սա զատկի կղզու ամենահայտնի լերն է, կոչվում է ռանո կաո, կամ կաո երկու ձևով։ Ռանո կաո լերան գագաթին դևակայված է, ամլան, դեր չանդրադարլան դրան, ռանո կաո լերնանվան նախաձևը գտնելու համար, մենք պետք է հիշենք, որ գոյություն ունի հ-կ հերթագայություն, ստանում ենք ռանո հաո, կամ հաո, որը գրաբարում պետք է գրվեր հավ, ոն ավ է, չէ գրաբարում, ոն հավասար է ավ երկնչում, կամ վ-հնչունը գրաբարում արտահայտվում է նաև ու հնչումը, ու վ-յում, ու վ-յում, դրանք ընդերսվում են վ, այսինքն ստացվում է լյարը հավ, այստեղ առաջին անգամ ենք հանդիպում ենք թրչուն իմաստ ունեցող հավ բարյուկ, բայց ինչն է հետաքրքի, ինչու է այս լերը այդքան կարևոր, որովհետև այս լերան վրա է գտնվում զատկի կղզու ամենահայտնի աստղադիտարան, ծիսակենտրոն, օրոնգոն։ Օրոնգոն, մենք գիտենք, որ նգը նաև գրի, ուրեմն ստանում ենք օրոգո և օա քիչ առաջ փաստված անցումով ստանում ենք արագա, ինչը համապատասխանում է հայերեն արագաց լեռնանվանը։ Այսօր իր ժամանակ չեմ ունենա անդրադառնալու, թե այդ գան ինչու է նշանակում գած և այլն, բայց դա շատ մանրամասն տրված է գրքում։ Սա ռանո կաո կամ ռանո հաո լերան գագաթն է, որի նահանգած հրավուխ է, և խարնանանի տրամարգիցը 1 կիլոմետրից ավելի։ Այս լերը երևում է կղզու ամենատարբեր մասերից, գագաթը
բավականին բարձր է եւ ունի համարյա հավասար հատված կոնի տեսք։ Իսկ այժմ նայենք Արագածի գագաթին։ Մենք գիտենք, որ Արագածի գագաթները բարձրությամբ համարյա հավասար են իրար։ Այսինքն ժամանակի ընթացքում քայքայվել է այդ գագաթը, եթե համեմատ եք, ես այսպես եմ գտնում, որ ժամանակի գուցե հավասար տեսք են ունեցել, ինչպես Ռամո Կաո լեռնագագաթը, համենայնդեպս լեռնագագաթները 4-ն են, ու համարյա շատ քիչ տարբերությամբ հավասար բարձրություն ունեն։ Այսպիսով տեսնում ենք, որ Ծածկի կղզու 3 լեռնագագաթները մեզ հետաքրքրում, համընկնում են Արագած, Արալեր և Արարատ լեռնամուններ, որոնք և Ծածկի կղզում կազմում են եռանկյուն, Արոյի, Օրոնգո ցիսակենտրոնի անունը և Ռարապը կամ Արարատ։ Եվ մեզ մոտ Արալեր, Արագած և Արարատ լեռները կազմում են եռանկյուն։ Ծածկի կղզու դիցարանի գերագույն աստվածը, որը հայտնի չէ այլ կղզիներում, սա էլ շատ հետաքրքիր է, կոչվում է Մակե-Մակե կամ Մեկե-Մեկե կրկնվող անունն ունի։ Ծածկի կղզի այցելած առաջին մասնակետը եղել է անգլիացի ազգագրագետ Կետրին Ռաուտլեջը, լուսանկարը արված է 1919 թվականին, ինքը Ծածկի կղզի այցելել է 1914 թվականին և մնացել է մինչև 1915 թվականին։ Եվ բավականին մանրակրկիտ ու գիտական ուսումնասիրություն է կատարել, նույնիսկ իր կյանքը վտանգի ենթարկելով, որովհետև Ծածկի կղզում այդ ժամանակ ստեղծել էին որոտների մեկուսարան, և պարզվեց, որ Ծածկի կղզու առաջնորդների և քրմերի սերունդները այդ որոտների մեկուսարանում են, Կետրին Ռաուտլեջը առանց վախենալու գնաց նրանց մոտ, և օրեր շարունակ նստում էր ու աշխատում էր գտնել Ռոնգո-Ռոնգո գրի անալին։ Դա նրան չհաջողվեց, ամբասամ, հաջողվեց, դա կարևոր չէ։ Եվ սա Խուան Տեպանոն է, սովորաբար, այսինքն այն մարդն է, որից Կետրին Ռաուտլեջը բավականին մեծ գրանցումներ է կատարել։ Սովորաբար պոլինեզիացիներին ներկայացնում են, գիտեք, հաստ շրթունքներով, լայն քթով և այլն, բայց պոլինեզիացիների մեջ կան նաև այսպիսի և սրանից ավելի բարակ շրթունքներով, նորմալ քթով և այլ մարդատեսակ։ Ուրեմն, Կետրին Ռաուտլեջը իր օրագրերում և իր հրատարակած Ծածկի կղզու արեցվածը գրքում գտնում էր, որ Ծածկի կղզու հնագույն դիցարանի երբեմնի գերագույն աստվածը եղել է Հաուան։ Այս անունը մենք հանդիպում ենք Ծածկի կղզու ավանդություններում, օրինակ այսպիսի երգի թե կան, որտեղ ասվում է ցանիր Հաուայի համար, ցանիր Մակե-Մակեի համար։ Անգամ այս տողերից ես նույնպես ենթադրում եմ, որ եթե առաջինը տրվում է Հաուայի անունը, ապա դա գերագույն աստվածն է։ Պարզեք, որ առաջինը պետք է արտասանեին գերագույն աստծու անունը։ Ավանդություններն ասում են, որ այս երկու աստվածները, Մակե-Մակե և Հաուան, միասին կատարում էին իրենց տիեզերաստեղծ գործողությունները, և Հաուան երբեմն նույնիսկ հովանավորում էր Մակե-Մակեին։ Հետաքրքիրն այն է, որ ըստ ավանդությունների այս Հաուան վերամարմնավորվել է թռչունների մեջ, ակնհայտ է Հաուան, որը դարձյալ մենք գրաքարով
Վը կարդալով պետք է ստանան հավ արմատ եւ թռչունների կապը, այսինքն նա դարձել է թռչնակերպ, ինչ որ արարած։ Ինչ ենք ստանում։ Լեռնանման վերականգնվող նախաձևը Ռանո Հաո կամ Հաու, որը նաև Հաուադիցան կամ արմատն է, Հաու։ Ռապանոերեն Հաո կամ Հաու բառերը գրաբարում պետք է ընթերցվեին հավ, որովհետև վ հնչյունը արտահայտվում էր վ, յուն և ում տարելու։ Հիմա համեմուկային մարդ թռչունի պաշտամունքը, որ հայտնի է զատկի կղզում և հայտնի չէ այլ կղզում, և գերագույն աստված Հաուայի պաշտամունքը, որը դարձյալ հայտնի չէ Պոլինեզիայի այլ կղզիներում, պարզել որ կապված են իրար հետ։ Սա այդ մարդ թռչունի պատկերներն են։ Եթե ուշադիր նայեք, կտեսնեք, որ օրինակ այստեղ նա մարդկային դեմք ունի, թռչունի մարմնով և մարդկային դեմքով, անպայման կոր կտուցով, բոլոր մարդ թռչունները կորակտուց թռչուններ են և միշտ պատկերվում են կիսատերում։ Ես փորձեցի ռապանոերենում գտնել Հաու արմատը, այս Հաուադից արման և Հաու լեռնանման արման։ Բառարանում ոչ մի նման բառ չկա։ Սկզբից դա ինձ շատ զարմացրեց, բայց երբ հիշեցի տաբու կոչվող երևույթի մասին, հասկացա, որ եթե նույնիսկ երագույն առաջնորդի անունը մահվան սպառնալիքի տար Պոլինեզիացիների իրավունք չունեին արտասանել, ընդամենը գերագույն առաջնորդի անունը, ապա պարզ է, որ գերագույն Աստծո անունը խստագույն տաբուի էր ենթարկված։ Հիմա մի փոքր տաբու բարի մասին։ Տաբու բարը եվրոպացիները սխալ են տարադարձել։ Պոլինեզերենում այն հնչում է երկու ձևով՝ տաբու, պյով և կապու, որը հենց կապ բարն է, արգե։ Չէ, ուզում են լեզվին կապ դնել, մեր ժողովրդական լեզվով ասած, լեզվին կապ դնել նշանակում է արգելել, խոսել։ Սա իմիջայլոց։ Բայց ինձ հաջողվեց։ Չէ, մի բան ասում էլի, կապը գորացնը, պափած, պախկված, էլի, տավու։ Գորացնում է, այո, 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 թափցված, արգելված, թափցված, պախկված։ Ուրեմն ինչ ունենք, մի քիչ առաջ գնալու երևի, Հաուա դիցանուն ունենք, որի բնիկ հայերեն համարժեքը հավ թռչուն, հավ ընտանի, հավ մարի, ականան բառն է, և Հաուա ունենք դարձյալ հավ բնիկ հայերեն, որը նշանակում է պատ, նախնի, հայր, օրն կամ մորը։ Իսկ զարկի կղզու մարդ թռչունի պաշտամունքը համարվում է նախնյաց պաշտամունք։ Ուրեմն տեսնում ենք, որ հայերենն է միայն, որ իրար է կապում Հաուադիցանունը, որպես բնիկ հայերեն հավ, որպես թռչուն, միայն հայերենը, և որպես հավ նախնին, այլ լեզվում ես չգիտեմ, որ և թռչուն հավը, և նախնի հավը արտահայտվի նույն հավ բառով։ Այնուհետև այսօր սրան չեմ անդրադառնա, հարևանցիորեն ուղղակի ասեմ, գոյություն ունի համապոլինեզիական նախահայրենիքի անուն, այսինքն բոլոր այս կղզիների բնակիչները ասում են, որ իրենք եկել են մեկ ընդհանուր հայրենիքից, որը կոչվում է Հավայիի, Հավայիկի, Հաուայիկի։ Այս անվան մեջ էլ մենք տեսնում ենք Հավա, Հաուա, արմատը և Իկի, որ նշանակում է փոքր կ
կամ ցույց է տալիս պատկանելություն իք։ Մենք այսօր մանրամասն չեմ անդրադառնա դրքում կա այս մասին, մենք ստանում ենք ուրեմն հավայիկից հավիկ, հավք, հայք, երկնանուններ, սրան ուղղակի հարևանցի օրը մասին։ Իսկ այժմ ձեզի մասին, ընդհանրապես, ինչ է մարդ փրկչունի պաշտամունքը։ Մերավություն է, հավայի կղզիները, որ ասում են էլի կա Չէ, նրանք Մելանեզիայով են հարավարևելյան Ասիայից են անցել այդ բազինը։ Ուրեմն Սարանո կաո կամ Ռանո հաո կամ հավ լերն է, լերան այ այս մասում տեղակայված է Օրոնգո աստղադիտարանը կամ Ծիսակենտրոնը աջ մասում, այդ Արարանի աջ կողմում։ Ինչ է այդ ձեզը։ Ուրեմն այս ձեզին մասնակցում է կղզու ամբողջ բնակչությունը, մեծից մինչև փոքր, տղամարդ, կին, սա ամենանշանակալից ցիսակատարությունն է, որ երբևէ կատարվում է կղզում։ Ամբողջ բնակչությունը հավաքվում է Մատավերի կոչված վայրում, Լեռան ստորոտում, և սկսվում էին տոնական արարողություններ, երգեր, պարեր և այլն։ Մի քանի օր դրանք շարունակվում էին, ինչու՞, որովհետև նրանք սպասում էին այսպես կոչված սև ծովածիծառներին։ Այդ թռչունները սովորաբար գալիս և բնադրում էին Մոտումուի կղզյակում։ Այստեղ երեք կղզյակներ եք տեսնում, սա կոչվում է Մոտու Իկի, հայերեն Իկա ծանցն է փոքրացուցիչ, Մոտու Նուի, որ ինչ ավելի մեծ է, և Մոտու Կաո Կաո։ Սև ծովածիծառները այն թռչուններից էին, որոնք մի քանի օր էին բնակվում այս կղզու վրա։ Կղզու վրա այն թռչուններ, որոնք մշտապես էին բնակվում, բայց այս սև ծովածիծառ կոչվածները գալիս էին հատուկ ինչ-որ օրերի որոշակի, մի քանի օր ընդամենը մնում էին այս կղզու վրա և շարունակում էին իրեր ճանապարհը։ Այդ մի քանի օրվա ընթացքում նրանք հասցնում էին այդ կղզու ժայռերի ձեռքերին մածել մի քանի ձու։ Հենց որ լսվում էր սև ծովածիծառների ձայնը, ծվրտոցը, թափորը, սկսվում էր բարձրանալ Լեռան գագաթը։ Բարձրանում էին և հասնում Օրոնգո ծիսակենտրոն։ Օրոնգո ծիսակենտրոնը շատ հետաքրքիր, ես երևի նկարները դեր չում ցույց կտամ, որովհետև դա ինձ կխանգարի, հա, նկարները ոտնեք դեր չում։ Օրոնգո ծիսակենտրոնը բաղկացած էր երեք մասից, բնակելի մաս, որը իր հերթին երկու մաս էր, և ծիսական մաս։ Բնակելի մասը, մեծ, այսպես կոչված մասը, դա նախատեսված էր հասարակ ժողովրդի համար։ Փոքր մասում բնակվում էին քրմական դասը, իսկ բուն ծիսակենտրոնը ինքը ցից ժայռեր են, և այդ ժայռերի վրա փորագրված են թռչունների պատկերներ, հենց այն պատկերները, որոնք ես ցույց տվեցի, օրագտուց թռչուններ։ Այս բնակելի հատվածը կլոր կացարաններ են, կիսագետնափոր, մի կողմից, այսինքն գետնափոր են, պատեր են շարված և վերևից տանիքը ծածկված է և վրան հող է ավելացված, որի վրա նույնիսկ կանաչ խոտ է աճում։ Ուրեմն բոլորը հավատացված
հավաքվում էին այս ծիսակենտրոնում, շարունակում էին իրենց երկերը եւ այլն, մինչեւ որ լսվում էր նորից սև ծովածիծաղների ձայնը, որոնք արդեն թրջում էին եւ շարունակում իրենց ճանապարհը։ Այդ պահից սկսած սկսվում էր ծեսի ամենահետաքրքիր մասը։ Ուրեմն, առաջնորդները, որոնք հավաքվել էին օրոնգո ծիսակենտրոնում, նետվում էին, դուք տեսնում եք, ինչ բարձր է այս գահավեր ափը, լեռան, նետվում էին օվկիանոսը և սկսում էին լողալ դեպի մոտնուի կղզի։ Առաջադրանքը հետևյալն էր, նրանք պետք է, հաղթահարելով ահավոր և սոսկալի դժվարություններ, որովհետև և մեծ հեռավորություն է, և այստեղ շնաձկներ են վխտում և այլն, այդ բոլոր դժվարությունները հաղթահարելով նրանք պետք է հասնեին Մոտունուի կղզյան, և բոլորը սկսում էին տենդագին ընտրել սև ծովածիծարի ձուն, ով որ առաջինը գտնում էր այդ ձուն, բարձրանում էր ժայռի վրա, և ձերքերով, շարժումներով, կանչերով հասկացնում էր, որ ինքն է գտել առաջինը այդ ձուն, այնուհետև ձուն լվանում էր օվկիանոսի ջրերում, նրանք ունեին այսպես ծարի նրբակեղևից հյուսած հատուկ զամբյուղի պես և ժապավենով իրեր ճակատին ամրացվող ինչ-որ հարմարանք։ Ձուն դնում էին այդ հարմարանքի մեջ, ժապավենով կապում իրենց գլխին, նորից նետվում օվկիանոսը, հասնում էին Ռանոկաո լեռան ստորոտը, այնուհետև հաջորդ դժվարություն, նրանք պետք է մաղացեին այս գահավեր լանջով, հասնեին օրոնգո ծիսակենտրոն դիպը, այնպես էր պատահում, որ այդ առաջին գտնողը զոհվում էր, ընկնում էր և զոհվում էր, ուրեմն հաջորդ, ով որ առաջինը հասավ օրոնգո ծիսակենտրոն, նա հայտարարվում էր մարդ թրջում։ Ասում են ավանդությունները, որ նախապես առաջնորդները իրենք էին կատարում այս ամբողջ գործողությունը, իսկ հետագայում նրանք սկսեցին իրենց տոհմերի ամենալավ լողորդներին ուղարկել, լողորդը գնում էր և բերում հանձնում էր առաջնորդին այդ գտած ձուն, և շատ հետաքրքիր էլի զուգահեռն է։ Այն պահից, երբ որ առաջնորդը, լողորդը առաջնորդին հանձնում էր ձուն, նրա աջ ձեռքը, որի վրա դրվում էր կամ որով նա Մոտունուի կղզյակում առաջինը ձեռք էր տվել այն ձվին, համարվում էր Սուրբ, ինքը համարվում էր կիսաստված, և մի ամբողջ տարով կարելի ասել թագավորում էր կղզում, որովհետև անգամ գերագույն առաջնորդը պետք է ենթարկվեր այդ մարդ թրջունին։ Երբ ձուն հանձնում էին մարդեն առաջնորդին կամ առաջնորդը հենց ինքն էր հասցնում օրոնգո, այդ ձուն փաթաթում էին կարմիր գույնի ծարկա զարկի կղզում, որի նրբակեղևը և բունը կարմիր գույն ունեն, այդ կարմիր ու կտոր չէ էլի, այդ ծարի նրբակեղևից սարկած ինչ-որ դրա մեջ ձուն փաթաթում էին, և նա ձուն բռնած, այլևս հանդիսավոր թափորը առաջնորդելով իջնում էր նորից վերնան ստորոտը։ Այստեղ դարձյալ մի քանի օր շարունակվում էին ծիսակատարության այդ հանդիսավոր տոները, որից հետո նրանք մարդ թրջունին, որ այլևս համարյա կիսաստված էր, առաջնորդվում էին դեպի Ռանորարակ ու լեռ, այն լեռը, որի վրա պատրաստվում էին հսկա քարարձանները։ Այս լեռան վրա նրա համար կառուցված էր հատուկ նստավայր, որտեղ նա պետք է ապրել մեկ տարի,
Չպետ կե շփվեր ոչ ոքի հետ, անգամ կնոջ հետ, երեխաների հետ, մի քանի քուր միայն նրա հետ շփվել իրավունք ունեին, ուտելիք էին տանում և այլն, նա ապրում էր այդպես մեկ ուսի, նրան տրվում էր, դա մոռացա ասել, օրոնգ ունի դեր, նրան տրվում էր անուն, և այդ տարին, որը նա այսպես ասած թագավորում էր, կոչվում էր այդ մարդ թռչունի անունով, և զանգի կղզում, հենց նրանց անուններով 56 ծննդաբանություն կա, այսպես ասած, մարդ թռչունի անուններով կոչվում։ Ահա ամբողջ ծիսատարտարությունը սա էր։ Հիմա տեսնենք, թե չմոռանամ հիշեցնել, որ Կետրին Ռաուտլեջը գրում է, որ ինքը ինչ-որ մի անորսալի կապ է տեսնում Հաուա Գերագույն Աստծո, օրոնգո ծիսակետրոնի և քարարձանների միջև, բայց ասում է, այդ կապը այնքան թույլ է, այնքան աղոտ, որ ես զգում եմ, բայց չեմ կարողանում դա հասկանալ և փոխանցել ձեզ։ Հիմա տեսնենք, կա արդյոք այդպիսի կապ և որն է դա։ Դա գտնելուն իհարկե օգնում է հայերենը։ Իզուր չէ, որ բոլոր ուսումնասիրողները ինչքան էլ երկար ժամանակ ջանք են թափել, չեն հասկացել։ Հիմա ես ինչպես ասացի, ռապանոերենում չգտա հաու կամ հաու բան, հետո հասկացա, որ դա տաբուացման արդյունք է, բայց թռչուն նշանակով շատ բառեր կա ռապանոերենում, դրանցից ամենակարևորը մանու բառն է, որ նշանակում է թռչուն, և ռապանոերենում կա նրը հերթագայություն, նաև հայերենում այդ հերթագայությունը կա, որի հետևանքով մենք ստանում ենք բնիկ հայերեն մարի թռչունների էկը բառը, բնիկ հայերեն։ Կա օրինակ տուվի, ծովային թռչունների անվանումները, որ հայերեն թև բառն է, որը բնիկ չի համարվում։ Տուրի ճայ, սա բնիկ հայերեն թիր, թռչել, թռիչ բառն է։ Ռուրու թռչնի անվանում է, որ ուրուր, բնիկ հայերեն ուրուր կամ ցին բառն է։ Կուկու նշանակում է աղամնի, հունգունել հայերեն, և հունգունելն է, և կկու կամ կուկու բառն է։ այնուհետև գուի թռչնի անվանում է, և գուրե խատուտիկ, մենք ունենք հայերեն բարբարային կուրկուր, որ ասում ենք հդկահավին, որը նույնպես խատուտիկ է։ Մամարի կոչվում է թուխս նստելուց առաջ ածած ձվերը, էլի բնիկ հայերեն մարի արմատն է, որի առաջին բաղադրիչը ընչունակողված է, մամարի։ Կուկուրա ծովային թռչնի անվանում է, էլի կուրկուր, բուրգա, բարեք հնկահավ և այլ։ Բայց ինձ հաջողվեց գտնել բառեր, որոնց մեջ այն հո, հաո, արմատը կա, բայց իմաստը քողարկված է, ինչպես ասեցիք, այո է, տապուկ ձևով արմատը պահպանվել է, օրինակ տեսեք, տայի հո նշանակում է մրրկա հավ, ռապանոերեն տայի նշանակում է ծով, հոն ասում է անհայտ բառը, հո բառը մենք գրաբարում պիտի գրենք հավ, օ բառ մենք գրաբարում չենք ուզում, պիտի գրենք հավ, որը ստացում է ծովա հավ, տայը ծովն է, հոն հավ, և հիշեցնեմ, որ թռչուն ցուցիչի Ստեփանշանը սովորական տեքստում ընթերցվում է հա, հո, ու, հոն, հիշեք, և խա, խո, խու բանկային արժեքներ, այսինքն սա բառացիորեն համընկնում է սեպագիր լեզվի հետ, այնուհետև գտա հաո բառ, բայց այդ բառը առանձին չկա, բառակապակցություն է միայն, հաո կուկու անվանում են այն թռչունը, որը որպես նվեր ստանում է տոնախմբության կարգադրիչը, հայերեն հավ կկու, և
ռապանոերեն հա ու չորս բառը նշանակում է գլխատներ, որոնք պատրաստվում են բացառապես թռչունների փետուրներից։ Ես սրա զուգահեռը համարում եմ հայերեն օթաղա գլխի կամ գլխարկի վրա ամրացված փետրազարդ բառը, որը համարվում է իբր թուրքերենից փոխարեն, բայց բնականաբար այստեղ հա արմատն է։ Հիմա ամենահետաքրքիր, ռամանոերենում կա երկու ամսանուն, մարտ և ապրիլ ամսանունները, որոնք կոչվում են տարահաո, տարահաո։ Տարը նշանակում է տեղ, սա հայերեն տարածություն, տարած, տարածք բառի տարա արմատն է, ինչպես նաև թար, տարան հենց թար, թռչունների նստելու տեղը, այսինքն, որովհետև ռապանոերեն տաո նշանակում է թար, նստել թարին, բառացիորեն հայերեն թար բառն է, ուրեմն տարա հաո և տարա հաոն հայերեն դառնում է թար հավում կամ թար հավում, որի բաղադրիչների տեղերը փոխելով մենք ստանում ենք հավոթար կամ հավուց թար, հայտնի բոլորիս չեմ անդրադառնում այլևս։ Հիմա հայտնի է, որ հայոց ձորը անվանվում է նաև խավոձոր կամ հավոց ձոր, հայերեն կա վը երկարություն գիտենք օրինակ վեր եր, վեր գնալ, եր գնալ բարբառներում, վրա երա, վար եր, այսպիսով բնիկ հայերեն, սա շատ կարևոր է, հավ և հայ բառերը միևնույն դիցանման օրինաչափ հնչյունական զարգացումների արդյունք է, այդ հավան, հավան դա նույն հայան է, հայան դիցանումն է վը արդյունք։ Իսկ քանի որ Ռաուտրեջը գտնում էր, որ հաուման մոնացված դիցանում է, ես առանապես ուշադրություն չէի դարձնում, բայց պատահաբար գտա, որ Ռուրուտու կղզում գերագույն աստվածը կոչվում է Ա կամ Հ, իսկ մենք գիտենք, որ գրաբարում Ա, Այով և Ոյով վերջացող բառերի վերջում ավելանում է Ե ձայնով, ուրեմն Ա։ Հիմա մեզ կարծում են բոլորիս հայտնի է շումերա արքադական դինգիր հայա կամ էյա, հին արքադական ձևը հայա, հնագումինը հայում, խաթախիթական հայիա, սեպագրով հա դիցանունը, որը Իվանովը կապում է հայ ազգի ինքնանվան հետ, Իվանովը գրում է, որ սա անկասկած կապ ունի հայ ազգի ինքնանվան հետ։ Ունենք նաև վիայնական Աուի դիցանում, որը Ջանուկյանը տարադարձել է հենց հավ, նկատի ունենալով պապ, բառը և նշանակություն։ Սա շումերական կնիք է, որտեղ պատկերված է Էնկի հայա աստվածը, որի ուսերից բխում են, ասում են Տիգրիս և Եվրատ գետերը, ինչ ենք տեսնում աստծո ձեռքին, հավ, եկեք չմոռանանք, որ թռչուն բառը շատ ուշ է ստեղծվել, հավ բառը գրաբարում նշանակել է ընդհանրապես բոլոր տեսակի թռչունները, այդ հիմա է, որ իմաստին նեղացման հետևանքով, այսօր այն նշանակում է միայն ընտանի հավ, բայց հավ նշանակել է ընդհանրապես բոլոր տեսակի թռչունները։ Իմ կարծիքով սա հայա աստվածն է, որ մի ձեռքին բռնել է հավ, և այս հավը խորհրդա նշվում է, գաղափարագրում է նրա անունը, հավա, հավա, հայա, այն զուգահեռը ինչ-որ մինչև հիմա ինչի մասին խոսում է։ Հետաքրքիր է, որ և շումերական հայան և հաուան տիեզերաստեղծ աստվածներ են,
հավայի մասին էր ավանդությունները ասում են, որ նա է ստեղծել երկինքը, երկիրը, բույսերը, մարդկանց եւ այլն։ Այնուհետև հայտնի է, որ Տինգիր հայը Աստվածը իմաստնագույնն է Աստվածների մեջ։ Իսկ Հաուա Աստծո գերակույն փուրմը զարկի կղզում, որի անունն է Հաումակը, եւ նրա անունը նշանակում է իմաստուն։ Հիմա եկակ մարդ թրջունի։ Մարդ թրջունը զատկի կղզու լեզվով կոչվում է տանգատա մանու կամ տանգատա մանու, որտեղ տանգատա նշանակում է մարդ, ժողովուրդ, և այս բառը իրենք ստուգաբանում են որպես անհասկանալի կազմություն, տա, գատա, գատա բառ ռաբանոերենում գոյություն չունի։ Բայց քանի որ ես գտա տագա բառ, որը նշանակում է երիտասարդ, պատանի, ինչպես նաև տիկա, որը նշանակում է երիտասարդ մարդ, տղամարդ, ապա կարծում եմ, որ տագատա բառը ճիշտ կլինի այս արմատներով ստուգաբանել, այսինքն ոչ թե տագատա, այլ տագա և տա, այսինքն սա կրկնավոր բարդություն է, որի երկրորդ բաղադրիչը կիսատ է, տագա-տագա պիտի լինի, նա կիսատ է։ Հայտնի է, որ այս տագա, տիկա, բարերի, գրաբարյան ուղղակի զուգահեռը գրաբարյան տղա բառն է, որովհետև գոյություն ունի կ, ռ, լ, ղ անցում բազմաթիվ բառերում, ռաբանոերեն բառերում գոյություն ունի մինչև կ, ռ, լ, որովհետև այնտեղ ղ հնչյուն չկա, և լ-ից հետո հայերենում ստանում ենք նաև ղ, ուրեմն տագա, տիկա, տագա, տագա գրաբարյան տղա բառն է, որ նշանակում է պատանի, պատանյան, և բխեցնում է, իբր թե բխել է ասորերեն տալյա, տալե, տղա բառից։ Ինչպես տեսնում ենք, քանի որ ամենատարածված թռչնի անվանումը մանու բառն է, ուրեմն հաուադից անվան տաբուացված հաու, հաու, հո արմատները փոխանինել են մանու բառով։ Գտել են մի բառ, որը տաբուացման պատճառով փոխարինել է հավ բառին, որովհետև դա գերագույն Աստծո անունն է և արտասանել չէր կարել։ Այդ բառն է մանու, ուրեմն տագատա մանու նշանակում է մարդ, տղա, այսինքն։ Եվ մանու, որ փոխարինել է հավ բառին, հիմա եթե տեղադրենք, ստանում են տղա, հավ։ Եթե չեմ համոզում, կարող եմ նորից էլ գնալ և տղա հավ, տեսեք, տագատա մանու, մանու փոխարինել է հաու բառին, որը գերագույն Աստծո անունն է և տաբուացված է, չի կարելի արտասանել, նրա փոխարեն ասում են մանու, ուրեմն տագատա մանու հավասար է, տագա հաու, եթե մենք արդեն արտասանում ենք այդ հավ բառը, ստանում են տիկա հավ, ասարի տղա հավ, սա ակլոր կամ ակավա այսօրվա իմաստով, բայց ընդհանրապես նշանակում է արու թրջում։ Ուրեմն հիշենք, որ զատկի կղզու հնագույն դիցարանի Երբեմնի գերագույն Աստվածը վերամարմնավորվել է թրջումների մեջ և դարձել է թրջնակել։ Հիմա ամենից հետաքրքիր է, թրջուն հավ, ինչպես տեսան, թրջուն հավ, մարդ թրջուն, դա նույնն է թե հավ թրջուն, մարդ թրջունը, քանի որ գրաբարում չի եղել թրջուն բառ և ավելի հին հայերենում, մենք ինչ պետք է անենք, մենք պետք է տեղադրենք այն արմատը, որ եղել է հնագույն հայերենում, ստանում ենք մարդա հավ, բաղադրիչների տեղերը փոխելով ստանում ենք հավա մարդ, իսկ քանի որ մենք տեսանք, որ հայերենում կա ոյի հերթագայություն, օրինակ հավոց ձորը անվանվում է նաև հայոց ձոր,
Ուրեմն հավա մարտը հավասար է հայը մարտ։ Որտեղ ես ցույց տվեցի որ հավ եւ այ արմատները նույնն են։ Իսկ ինչ է հայը մարտ։ Սա շատ հայտնի։ Հայը մարտը իրանական դիցաբանության մեջ համարվում է մարդկության նախահայրը։ Իսկ զանգի գլզում նախնյաց պաշտամունք է ամբողջը։ Համարվում է առաջին մարդկանացում, երբեմն նաև առաջին սրբակյաց բարեպաշտ մարդը։ Կարծիք գոյություն ունի, որ զրատաշտը կամ Զարաթուստրան եղել է հայամարդու ոչքին։ Հիմա Գրափարյան հավ բարի երկրորդ իմաստը, որ պապ, հայր, որն կամ մոր, նշանակում է նախահայրեր հետ։ Օրինակ հավք նոցա, Գրափարյան նշանակում է նրանց նախահայրերը։ Հավք հավասար է նախահայր։ Իսկ մենք տեսանք, որ իրանական դիցաբանության մեջ հայը մարդ նշանակում է մարդկության նախահայր։ Այսինքն հավը մարդ։ Հիմա հասանք այնտեղ, որտեղ Կետրին Ռաուլտն ասում է, որ արցանների եւ հաու դիցաբան միջև ինչ-որ անորսալի կապ եմ տեսնում, բայց չեմ կարողանում դա հասկանալ։ Հիմա տեսնենք ինչ է ստացվում։ Արցանները, որոնք տեղադրված են սրբարաններում, ռաբանուերեն կոչվում են մոայ։ Մոայ նշանակում է ուրք, արցան։ Իսկ հայերեն բարբարային ուրք նշանակում է թխսկան, հավ, կապ։ Ուրք հայերեն նշանակում է թխսկան, հավ։ Այնուհետև ռաբանուերեն մոայի բարի, մոա արմատը նշանակում է ընտանի թրջուն, այսինքն հավ։ Մեր այսօրվա իմաստով հայերեն հավ, որը ունի եւ հավ իմաստ, եւ պահ կամ նախահայր իմաստ։ Իսկ մենք գիտենք, որ ամբողջ այդ ծիսակատարությունը, այդ մարդ թրջունի պաշտամունքը պտտվում է նախնիների կամ նախահայրերի շուրջը։ Այսպիսով մենք տեսնում ենք, որ այս հավ արմատը, որ եւ դիցանուն է, եւ այսինքն այս ամբողջ ծիսակատարությունը, այս պաշտամունքը, այս արցանները, այս ամեն ինչը իրար է միացնում հավ թրջուն բառը։ Ռաբանուերեն մոա նաև պատկերավոր նշանակում է որդին։ Իսկ մենք ունենք բնիկ հայերեն մոլ բար, որ նշանակում է ծառաբնի մոտ բուսած երկրորդական ճյուղ։ Այսինքն կողմածառի ծառաբնի մոտ աճած ճյուղ, որը որդին է։ Ընձյուղ է։ Այո, ընձյուղ, որը ծննդաբանականի մեջ հենց որդի է։ Իսկ ռաբանուերենում հենց պատկերավոր նշանակում է որդին։ Հիմա ուրեմն սրբարանները, որտեղ կանգնեցվում էին հսկայական արցանները, կոչվում են ահու։ Ահու բառը դա բնիկ հայերեն ածել բառի ած արմատն է, որը նշանակում է բերել, փոխադրել, տանել։ Արցանները պատրաստվում էին ռանոր արագու լեռան լանջին, այնուհետև մեծ սոսկալի դժվարություններով նրան տանում, փոխադրում, տեղադրում էին սրբարաններում, որը հենց բնիկ հայերեն ած բարի արմատն է, ահու։ Իսկ ահու ռաբանուերեն սացիլել, պատվաստել, արմատ գցել, հայերեն ած, ծիլ, ընձյուղ և ածու բանջարանոց բառ է։ Խորինասն է դեպի մեզ ածու արմատն է։ Այո, մենք փոքր ածու ենք, ասում է խորինասն։ Ինչ ենք տեսնում, որ մարդ թրջունին նվիրված ձեսի գլխավոր խորհրդանիշը, մարդ թրջունը կամ մարդահավը կամ հավամարդն է,
կապված է Զապկի կրծու գերագույն աստծո Հաուայի անվան հետ, որը դարձել է թռչնակեր, եւ որի զուգահեռը բնիկ հայերեն Հավ թռչուն բանն է։ Լեռան ամունը, որի վրա կատարվում էր այդ ծիսակատարությունը, դերականգնվող նախաձեռն է Հավ, դարձյալ Հավ թռչուն արմատ։ Ձեսի մասնակիցները իրենք իրենց անվանում են Աո, որը նշանակում է ինքնակալ, գոյություն ունեցող Հ նախաձայնի հավելումով ստանում ենք Աո, առաջնորդ, ռաբանուերեն հենց Աո նշանակում է առաջնորդ, որը դարձյալ բնիկ հայերեն Հավ բառն։ Ճանապարհը, որով անցնում են ձեսի մասնակիցները, կոչվում է Հարա Աո կամ Հարա Աո, այստեղ է հետաքրքիր բարկա, իդեպ հարավարը ռապանոերենում կա երկու ձևով, ուղի ճանապարհ բարը կա երկու ձևով, արա և հարա։ Մենք գիտենք, որ ունենք արա հետ, որտեղ արան է, այս արա արմատն է, այս ճանապարհը արա ձևով, և հարա, որը բարբարային հղե, հղի բարն է, հղե գնա, ուղի գնալ, այսինքն։ Այսինքն կա եւ բարբարային հյուր ձևը, եւ առանց է արամետ բարի արա արմատը։ Ծիսական թիակը, նրանք օգտագործում էին 2 մետրամոց մեծ թիակ, որը կոչվում է Հաո կամ Աո, դարձյալ Մոայի բարը, որով անվանում են հսկայական արցանները, դրանք ուրկ արցան նշանակող բարերն են, իսկ հայերեն բարբարային կուրկ բարը նշանակում է թխսկան Հավ, և Մոան ընտանի թրջունն է, որն ունի երկու իմաստ հայերենում, ընտանի թրջուն և պապ կամ նախահայր։ Այսինքն մենք գործ ունենք նախահայրերի պաշտամունքի հետ, և մի կարևոր բան էլ ասեմ, որ ինչու այդ արցաները այդքան հսկայատիպ են, նրանք մոտ 20 մետր բարձրություն ունեն, միայն դեմքի երկարությունը 3 մետրի է հասնում, միջին չափերն եմ ասում։ Եթե մենք հիշենք, որ Աճարյանը գրում է, որ հայ նշանակում է հսկա, այլևս հարց չի մնում, որովհետև Հավ հայ, նրանց որդիները, այսինքն գերագույն Հաուա, Հավա, Հայա, Աստծո որդիները, որոնց նրանք կերտում էին և տանում էին սրբարաններ, պետք է լինեին հսկաներ, եթե հայ նշանակում է հսկա։ Այսքանը հիմա հանցնեմ նկարներին։ Ինչպես տեսնում ենք, Զատկի կղզեցիների գլխարկների մեջ անպակաս են միշտ փետուրները։ Ծիսական պարելի ժամանակ, նրանք ոչ միայն գլխարկի վրա են հետուն հաղթում, ինչով ուզում են ասել, որ մենք Հավ ենք, մենք Հայ ենք, այսպես ասած, այլև հակնում են ձերքերին, ոտքերին, մարմնի տարբեր մասերում փետուրներից պատրաստված գլխարկներ են հակնում, տեսեք, բոլորը փետուրներ են։ Սա Օրոնգո ծիսական քաղաքի բնակելի հատվածն է, հատեսնում եք հողածած տանիքներով, ցածր իմիջայլոս տանիքներով, օրինակ Սինգլը գրում է, որ զարմանալի է, բայց ես կարճահասակ մարդ եմ, բայց ոչ մի այս բնակարանում, այսպես ասած, ես չկարողացա ամբողջ հասակով կանգնել, որովհետև 1.5 մետրից մի քիչ էլ ցածր են տանիքները, չգիտես ինչու։ Ահա այդ բնակելի հատվածն է, Օրոնգոյի կլոր, կացարաններ են, կլոր տիպի, սա Պորտասարի կլոր կացարաններն են, որոնց հետ ես ինչ-որ զուգանք է։ Ներսի նկար չկա։ Ինչպես? Ներսի նկար, թե չէ ինտովին։ Չէ, չունեմ ես ինչ-որ։ Սա մարդ թրջունի նկարն է, որի ձերքի երբեմն պատկերվում է ձու։ Մենց տեսեք, աջ ձերքն է, որի մեր ձուն է, որ տվել է նրան։ Եվ հիմա տեսեք, Պորտասարի որակտուց թռչունը, էլի որակտուցով, և թերին չգիտեք։
ուշադրություն կարծում եմ ես դրա մասնակիցը չեմ։ Ձու են ասում, ձու ասում։ Այսօր օրոնգոյի մարդ թրջունի պատկերներն են ժայռերի վրա։ Եվ իդեպ Գրիգորն ինձ ասաց, որ գիտես, ես շատ ուշադիր նայեցի դրանց, դրանք հիշեցնում են վիշապաքարերի պատրաստման եղանակը, այս մարդ թրջունները։ Սա գղզյակներն են, այս մոտուիտի, մոտունույի և մոտու կարուսկալում, և ժայրականդակները օրունգոյի տեսել ենք, ահա, դարձյալ թրջունների պատկերները։ Դեպի որ կոման այն հարավուրս ես ես կղզյակները չոտպետ որ կան։ Տարպետ կողմերի չանկարները, ուրեմ տարպետ կողմեր ես հիմա այս սաղ բանն է, ժայրին է, հիմա ես կբերեմ զանքինք զունկարը, ուծեն կարտերի վրա կլին։ Այ էլի այդ ժայրերն են, մի տեսակ կլոր շարպածք ունեն, նրանք, որոնց վրա թրջունների պատկերներն են։ Ինձ սա շատ է դակրքիր թված այս սա, ինձ թվում է, որ այս քարը շրջված է, ես փորձեցի սա շրջել, և ստացա հետաքրքիր, սրանք արձանիկներն են, մարդ թրջունի, հիմա ես այդ կարևոր շտեսել եմ ուտստիս մտածելով, որ դա հլկել է, այլի մարդ թրջունն է, մարդ թրջունն է, ալմանը։ Սա ժայրապատկեր է, մեր հայկական ժայրապատկեր է, որտեղ թրջունը պատկերված է այցի եղջյուրների վրա, սրահետ կապած հետաքրքիր դիտարկումներ ունեմ և տեսեք թրջունները հայկական խորանների վրա, այնուհետև պաշտական հնագույն սեպագիր արձանագրությունների վերին մասի քանդակի գրչանկարը համարվում է Ահուրա Մազդայի պատկերը, ինչ է, թևավոր մարդ, մարդ թրջուն, այսպես ասած, և բիայնական սիմահավ կդիցում, ինչ է, մարդ թրջուն, հայկական սիմահավքը, իններոր տարդ գտնված Սևանալուջի մոտակայքում, այժմ Լենինգրադի Էրմիտաժի թանգարանում է գտնվում, Խանդի աստծո պատկերականդակը, թևերը, խնդրեմ, ասինքն երեք տար ավելի հին է, քան թե Ահուրա Մազդայինը, Խալդին, դիմականդակը և Ահուրա Մազդան, մարդ թրջուն, ասինքն այդ հավա մարդ, հայա մարդ, հավ մարդ, հայ մարդ, որը նշանակում է և մարդ թրջուն, և նախահայր, մարդկության նախահայր։ Բայց եթե այդ… Վանյան Խալդի և պարսկական Ահուրա Մազդա կամ հայկական Արամազդ աստվածների պատկերակ հանդակները իրար կող, ես ուզում եմ գտնել այն… Ահա, այսա, տեսեք են քարը, որ ասում էին, ինձ թված, որ դա ընկած քար է, ես շրջեցի և ստացվեց այսպիսի պատկեր, և հիմա, ահա, տեսեք Պորտասարում ինչ կա, երեք թրջուն, ու չգիտեմ, ուծե ես խաղնում եմ, ուծե… Նույն տենց մեծ փորում… Անգլի պատկերն է Պորտասարում, այս ամ մարդաթրջուն ինչին եմ ավում։ Պորտասարին անգլի պատկերն է։ Չէ, են ես ուրիշ է, դրանք բացի անգլի պատկերից, դեղ փոքր տենց բադիկների նման կան։ Դեղ բադիկների նման մեր նեոլիթյան խեցերենի վրա բազմատիվ են։ Սա Զավկի կղզու ամենամեծ սրբարանն է, ամենամեծը, որտեղ 15 հսկայատիպ հարասաններ են, այն կոչվում է Տոնգարիկի։ Ի
de hişetmem var, var mer nakneleri hamar mek yevs artanları kaptı. Mince hişetmem o korelatin durum evor. Aynı artanları var bahşak şiyet evet il nakneleri patkerler o. İnce besye var ya ki yevusni patkerler darmavimu artaşıyla hıramayım ekşir. Aslında ben soğuluydu. Նախնիների արցաններ կանգնեցնելու սովորույթը գոյություն է ունեցել նաև մեզ։ Ոսրոյեն եմ բլետի, ես կասել հետահակիրը է մելը համիվարճան մի բան ասեմ ես ես վերջին է կարի կապարտության։ Որ դուք ասում էիք էտ ծովածի ծար, չէ ասեցի կանվանումը։ İşnüme zoom verelu aracın veriyor Mart'ta hamar olmaya ki sastva zemek tarihi hoş mu tercih yapım kelmeyim işte. Ayın. Karbay sarçanları var etkan şatın karuceli yan ki sarçanları hiç. Ne bir bas denem hem de markans. Ama meki hamar mı yarça kar mesra. Yeter işte takı meki son vets. Avanu. Boç. Boç. Boç borof hedef. Մարդ չունի ընդամենը 56 անվանում կա պահպանվող, սաղ 200 արցաների թիմը անցնում է 900-ից. 900-ից. Այն։ Իսկ ես բանը այդ մարդ չունի, որ մի տարի ընդրում է դարնում է բան, իսարդված է, կետանվոր մի տարի դարնում է, որ է Աստված որ հոգիներ է տեղափոխում։ Բոլոր աստվածները ունեն անուններ, բայց հոգիներ տեղափոխող աստվածը անվանում չունի։ Սա իմիջայլոց շատ զուգահեռներ կարող է ունենալ։ Հետո եթե մարդ թրջունը պատահում է ոչ միայն ասենք հայերի կամ ասենք ռապաների մեջ ծածկի կղզում, այստեղ պատահում է եվ ասենք շումերների մոտ, եվ եգիպտացիների մոտ, եվ ասենք հին աշխարհի մեծավոր արևելքի, հիմնականում արմենևիտ ռասայի պատկանող ժողովուրդների մոտ, կարող ես բոլորին նախահայրը հենց դայա։ Եթե բոլորին նախահայրը դա լինի, պաստորին դուք պատկերացրեք, թե նրանք ինչ ժամանակի, եթե գնացել են Հայաստանից դահաստանի, ինչ ժամանակ որ պետք է գնացած լինեն այստեղից։ Եթե մենք ընդունենք, որ արմենոիդ մարդաբանական տիպը 5-6 տարի վերջում արդեն հայտնի էր, հատկապես մեզոլիթի շրջանում հայտնի էր Փոքր Ասիայում, միջուղը նրանց Բալկաններ, դեպի Եվրոպա գնաց, հիմնականում սև մազեր ունեցողները, հատկապես շիկահերները եկան դեպի Փոքր Ասիա, այդ ճյուղը արմենների դրասայի։ Եթե մենք այսպես ընդունենք, պաստորեն սրանք գնացել են այստեղից, եթե իրոք դա նախահայրի լինի, գնացած կմնի պաստորեն 5-6 տարում, շատ վաղ ստեղից գնացած լինեն։ Կա կարծիք, որ պոլինեզյան կղզիները բնակեցվել են 3 մեծ ալիքներով, որոնցից վերջինը տեղի է ունեցել մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակ, վերջին ալիք։ Ըստ իս Զատկի կղզին իր այս յուրահատկություններով, որոնք հայտնի չեն այլ կղզիներում, ինքը առաջին ալիքի մի փոքրիկ պատարիկ է, որտեղ չեն հասել երկրորդ և երրորդ ալիքները, որովհետև… Մեզ է ներողություն, մենք ունենք այստեղից ժողովուրդների գաղթ մեզոլիթի սկզբնահատվածում, մենք գաղթ ունենք
7-8-7-8 հազարամյակներում, հավանաբար 7-8 հազարամյակով, երբ արդեն Կիլիկյան Չակալբույուկյան մշակույթի կրողները դեպի արևելք են շարժվում։ Դա շատ ուշ է։ Դա շատ ուշ է։ Ես ինչ եմ ասում, մենք քանի գաղտ ունենք, մեկը մեզոլիթի ժամանակ։ Ես չգիտեմ մենք քանիսը ունենք, բայց ես կարող եմ հավաստիորեն ասել, որ լեզվի հնությունը, այսինքն այն արմատների հնությունը, այդ չափազանց կարճ արմատները եւ այլը խոսում են այն մասին, որ մենք չգիտեմ, իրոք 40-50 հազարամյա լեզվի հետ գոյություն. Բարձր է, սա լեզվի ստատիստիկ, ստատիկ միջակայքը պահպանվել է լեզվի այստեղ։ Ես այդ եմ ուզում ասել։ Ուրեմն նախ վերջերս հնագիտության ինստիտուտի տարբեր վերջին հայտնագործություններից մեկի մասին էլ Պավել Ավետիսյանը հայտարարեց, որ Հայաստանում գտնվել է Եվրասիայի ամենահին բանական մարդու կմախք, Եվրասիայում ամենահինը, եւ նրա տարիքը դա համատեղ ինչ-որ արշավախումն էր հայ-ամերիկյան, որի տարիքը գնահատվել է 50,000 տարի, ես ապշեցի, բանական մարդու աղիտու քարայրում Սիսիանի մոտ գտնվող։ Սա մեկ փաստ, որ իսկապես այդ 50,000 տարին կարող է եւ հեքիաթ չլիներ։ Սա մեկ, հետո այս կղզիները մինչև 18-րդ դար հայտնի չեն եղել մնացյալ աշխարհին։ Ինչպես որ աշխարհը չի իմացել այս կղզիների մասին, այնպես էլ իրենք են մոռացել մնացյալ աշխարհի մասին։ Եվ բոլոր մասնագետները նշում են, որ այդ լեզուները, այդ սովորույթները պահածոյացած վիճակում են, այսինքն այն վիճակում, ինչ որ գնացել են, ես չգիտեմ, տասնյակ հազարավոր տարիներ առաջ, նրանք անփոփոխ պահածոյացած մնացել են, որտեղ ոչ մեկի հետ չեն շփվել, ոչ մի փոխազդեցություն չեն կրել, բոլորը նշում են, որ զատկի կղզու ոչ նյութական մշակույթը, ոչ էլ լեզուն, ոչ մի օտար ազդեցություն չեն կրել, սա կանձ է մեզ համարվակի, պարզ է, որ սա լեզվի ստատիկ վիճակն է, և շատ հին վիճակ, բայց ինչ ասում եք դուք, որ Պավլիկը հայտարարել է, թե Հոմո սապենս են գտել 50,000 տարվա կմախքը, դա չի նշանակում, որ այդ մարդու կմախքը հենց Արմենոյի դրասային պատկանող կմախքը։ Հիմա ես լրացնեմ եմ ձեզ, Նվարդ Քոչարը բազմաթիվ երկար տարիներ ուսումնասիրել է Արմենոյի տիպի գիտելու։ Եվ նրա վերջին հոդվածում ինքը գրում է, որ Արմենոյի, ես հիմա կարող է ճշգրիտ չարտահայտեմ նրանից, բայց Արմենոյի տեսակը, երբ արդեն տարբերակվում է որպես Արմենոյիդ նրա տարիքը, 50,000 տարի։ Եթե սա համընկնում է, եւ առաջին բանական մարդու կմախքը, որ գտնվել է Հայաստանում, եւ Արմենոյիդ տեսակի արդեն տարբերակիչ հատկանիշները ձեռք բերած Արմենոյիդ տեսակի 50,000-ամյա տարիքը, եւ այս 50,000-ամյա լեզուները, որոնց 50%-ը հայերեն արմատներ են, այսինքն զատկի կղզու բառապաշարի 6,000 բառերից 3,000-ը այսօր հայերեն բառեր են։ Ես կարող եմ որոշ բառերի օրինակներ ելնել, որ օրինակ հինի նշանակում է հին, տուպը նշանակում է թուպ, նրանք չունեն շնչեր, բաղաձայններ եւ ձայներ, այսինքն չկա ԿԿԹ, չկա ԿԳԴ, միայն ԿԿԹ, դուք միայն ԿԿԹ-ն դարձրեք շնչեր եւ ձայներ, ստանում եք ժամանակակից հայերեն կամ գրաբարյան բառեր, եթե մանա նշանակում է մնալ, եթե պոկի նշանակում է երեխա, այսինքն փոքր, իսկ գրաբարում հենց սեռական մոլորը, որ բարի ուղի ձերն է, ռչումին, փոքրում։ Եթե նախադասությունների առանձին հատվածներ բառացիորեն դառնում են գրաբար, չգիտեմ, ես կարծում եմ, որ այս բոլոր փաստերը և այս համընկնումները խոսում են այն մասին, որ
նախախնամությունը մեզ տվել է մի անգի նվեր ուղակի, ոչ միայն զարգի կղզու, իդեմս զարգի կղզու, այլ իդեմս ամբողջ Պոլինեզիայի, եւ այսօր հայագիտության թողնելի ասել, ամենամեծ պարտքը պետք է լինի ուսումնասիրել այս կղզիները, այս կղզիների մշակույթը. Ճիշտ է, օրինակ Թահիթին արդեն այնքան մեծ ազդեցություններ է կրել իսպաներինից, ֆրանսերենից, որ դժվար է ինչ որ բան գտա, բայց առավել մեկուսի կղզիները, որտեղ դեռ չի ասել եվրոպական քաղաքակրթությունը այսպես կոչված, դրանք մեր անգին անցյալն է, պետք է թարգմանել այն անգլալեզու, իսպանալեզու, ֆրանսալեզու գրականությունը, ծովածավալ գրականությունը, որ գոյություն ունի այս կղզիների մասին։ Ցավոք սրտի ես այնպես չեմ տիրապետում օտար լեզուների, որ ես կարողանամ օգտվել։ Ես ստիպված տալիս եմ այն գրքերի ինձ հետաքրքրող ինչ-որ հատվածներ, մարդիկ թարգմանում են, ես դրանցից օգտվում եմ, բայց սա կրկնում եմ, սա մեր անգին նվեր է նախախնամության կողմից մեզ, սա մեր անցյալն է, որ մենք երազել անգամ չէինք կարող, որ երբևէ կարող ենք գտնել։ Ոչ, ոչ, չի կարող թերագնահատել ձեր կատարած աշխատանքը, շատ բարձր, շատ գիտական աշխատանք եք կատարել, ես ամբողջ ձեր ելույթի ժամանակ մտածում էի մենակ մի բան, ճիշտ է, որոշ բաների հետ ես մի քիչ կասկածանքով վերաբերեցի, բայց այնուամենայնիվ շատ լուրջ գիտական աշխատանք է և շատ կարևոր, բայց ես մտածում էի ուրիշ մի բան, ձեր գործը պետք է անպայման թարգմանվի անգլերենով, անպայման դա պետք է թարգմանվի, օրինակ ես Ռաբանվերնի մասին փորձեցի համացանցից որոշ տեղեկություններ վերցնել, դուք պատկերացրեք այնտեղ ծիծաղելի բաներ կան, հատկապես ռուսերենով, անգամ դրանց համարում են մոտ 1000-1500 տարի առաջ գնացած մարդիկ, հիմա ձեր աշխատանքը շատ կարևոր է ոչ միայն մեզ համար, այլ համաշխարհային պատմության, գիտության համար, և դրա համար ամեն ինչ պետք է անել, որ սա թարգմանվի անգլերեն լեզվով, պարտադիր, չեմ ասում ռուսերեն, չեմ ասում ռուսերեն, որովհետև ռուսները այսօր շատ փոքր լսարան ունեն, անգլերենը բավական տարածված է և պետք է թարգմանվի, սովորությամբ պետք է նվազեցնել, ես չեմ կարող օգնել, բայց կարող ենք երևի հովանավորներ կտնել, որ ասենք թարգմանել տան, և այլն, և այլն։ Ես ուզում եմ մի բան հիշեցնել, որ այսօր տեսել եք հեռուստատեսության մեզ նայել եմ այդ ֆիլմը, այդ ձվի մարդ կրչուն, Ռաբանուի, բանը հենց զուտացած, բնականաբար դեռ նա բանը մարկետինգային հասարակության շուկայանա, ուրիշ բաներ ամացնելու և հայտնի չգիտեմ դեռ ինչ, միշտ մի հրեա ուրիշ ուղղությամբ հասարակում դեռ, բայց այդ ամբողջ այդ ընթացքը բանը շատ հետաքրքիր է ներկայացված իր դեռ Սովետական պավիլոնը, ոչ թե հայկական, որը Հայաստանից է, հայկական բերմաշխարից է, հետո Նաբերեժնիում ոխիր կա 43,000 տարվայա, դա ամեն առաջին ոխիրը չի, դրանց առաջին տարվա, դա բանական մարդա է, ես 320,000 տարվա բազալտի շրջիտակ, որ բան չի, ուղղակի հիմա հարց, ասենք այդ կինը, որ ինքը լեզվի տարիքը որոշելա, չէ, ինքը չի որոշել,
Չէ, ո՞նց են որոշում, ինչի հետ են համադրում, ինձ հետաքրքրում է։ Այսինքն տարիքը որոշել է ծագումով իտալացի ամերիկյան գիտնական, դուք կարող եք եթե անգլերեն գիտեք, նրա գրքերը համացանցում կան, Լուիջի Կավալի Սֆորցա անունով, այս գիտնականը 30 տարի բազմաթիվ լաբորատորիաներով հավաքել է ամբողջ աշխարհից եւ մարդաբանական եւ լեզվաբանական եւ նյութական ժառանգության ամբողջ տվյալներ, համադրել է այն բոլորը իրար հետ, այնուհետեւ գտել է, թե մարդկային պոպուլյացիան իր կարծիքով մարդկային առաջին պոպուլյացիաները առաջացել են Աֆրիկայում 90,000 տարի առաջ ըստ Կավալի Սֆորցայի, որից հետո ուրեմն Աֆրիկայից բարձրացել են Փոքր Ասիա, դա եղել է 60,000 տարի առաջ, հասել են Փոքր Ասիա, այնուհետև Փոքր Ասիայից ճյուղավորվել են տարբեր ուղություններով եւ ինքն է գնահատել Պոլինեզիական լեզուների տարիքը, չնայած լեզվաբանության մեջ է հայտնի, որ ավստրո-ներզիական լեզվաընտանիքը չափազանց հնագույն լեզուների միավորում է։ Այսօր հայերենին վերագրվում է մաքսիմում 10-12,000 տարվա տարիք, այնինչ մենք տեսնում ենք, որ 50,000-ամյա լեզուն բառացիորեն համընկնում է հայերենի հետ։ Եվ ի դեպ ասեմ ձեզ, վերջերս պարոն Հակոբյանը ինձ մի գիրք տվեց, Սուլթանյան հեղինակը, որը կարդացել էր Կարաթեփեի Սեպագիր արձանագրությունը, եւ այնտեղ բերում է արձանագրության մեջ օգտագործված բառերի ցանկը, բառերի մեջ տասնյակներով ես գտա ռապանոերեն բառեր, այսինքն ինը հայերեն, բաղնջագույն հայերեն, այսպես ասեմ, այսպես ասեմ, Սեպագիր, Սեպագրի լեզուն է։ Այդ 60,000 ասենք, որ ինքը ասել է 90-ից, այս հնարավորության ինստիտուտը, որ ամեն ինչ շփտում է, իրանք դրեցին, որ 320,000 տարվա բազմաթիվ շերտի տակ գործիքներ են բարեկան, այո, հետո լավեցին նոր գեղիր, նոր գեղիր, իրենք ոչ, իրենք նույնիսկ ասացին, իրենք նույնիսկ արձեսներ ժխտեցին Լուիջի Կավալի Սֆորցայի այդ տեսությունը, որ մարդկությունը առաջացել է Աֆրիկայում, որովհետև երբ ասում են, այստեղ մենք գտել ենք գործիքներ, որոնք այստեղից են բարձր տեխնոլոգիաների բարձր, այո, այո, այնպես որ ես նույնիսկ գրել էի, որ սա այն եզակի դեպքերից է, երբ և պատմագիտական, և մարդաբանական, և լեզվաբանական տարիքները ուղղակի անկախ իրարից համընկնում են այդ 50,000 տարի։ Երբ այդ տոնը մոտավորապես պարոնա որ ժամանակ էին նշում, մեկ էլ երկրորդ ամսը, իրարը համպացարի, ընդեղ երկու ամսանուկա, որ էլի հարմարման տոգրա, եվ էդ որ ամիսներն են։ Մարդ և Մարդ և ապրի, այն իսկ տոնը երբեր, տոնի կոնկրետ օր ես չգտա, այդ տոնը գրում են, որ կատարվել է կարդնակրի շերահավասարի և ծմերային արևադարձի, այդ արանքներում է կատարվել, բայց այդ տոնը կատարվում է և փոքրիկների համար, և մեծահասակների հետաքրքիր, փոքրիկներինը կոնկրետ նշված է դեկտեմբերին, այսինքն դա նրանց այսպես աուստրալ ամառն է, որտեղ նրանք հարավային հասակներին, դեկտեմբերին, կոնկրետ օր նշված չէ, բայց գրված է մեծերի համար նշված չէ, ուղղակի գրված է որ այդ հիմա չէ, հիմա չէ, նույնիսկ Ռաուլ Պլեջի ժամանակներում արդեն մորացվում էր այդ տոնը։ Բայց նկարները ես մոտիկից նայեցի, դրանց մարդաբանական տիպներ, շատ մոտ է։
այստեղ նկար կա, որտեղ հանրականական դիտը շատ նոր բան է։ Հա, ինիցիալոց մի նախորդի զուգադիկություն էր կա։ Օրինակ քարտեզին ասում քարտեզը մի Normal. Այսա։ Գնանք։ Այսա է իրենց քրմերը մոտենում են արցաներին, որոնք մի քանի տասնյակ տոննա են քշվում։ Իրենց արգելում են շատ մոտիկ կաններ, ինչ որ բան էին շշնջում, եւ արցանը ինքն էլ քայլում էր ու գալիս կաններին։ Հայա, Աստու անունը սեպագրով պատկերվում է 4 սեպերի տեսքով։ Ինչո՞ւ։ Ուրեմն այդ 4 թվանշանը պետք է անպայման կապ ունենա Հայա Աստու անվան հետ։ Բայց 4 թվանշանը շումերերենում հնչում է լիմու, որը ոչ մի կապ չունի Հայա անվան հետ։ Թե ակադերենում ինչպես է, ես չգիտեմ։ Այս հանելուկն էլ բացատրվում է ռապանուերենով, որովհետև ռապանուերեն լեզվում 4 թվանշանը հնչում է հա։ Ինչ է սա նշանակում, որ սեպագրի լեզուն եւ գաղափարագիրը համընկնում են։ Իսկ ինչ է հա թվանշանը։ Դա հայերեն քար արմատի նախաձևն է, որը քար արմատը հայերենում այլևս առանձին չի գործածվում։ Այսինքն դա խոսում է նրա հնության մասին։ Մենք ունենք քարակուսի, քարակողմ եւ այլն։ 40, բայց 40, բայց քար արմատի նախաձևը հենց պոլինեզիական, ոչ մի հռաշանոերենում, սա համապոլինեզիական թվանշան է։ Բոլոր կղզիներով հա նշանակում է 4։ Եվ 4 թիվը հավայան կղզիներում օրինակ համարվում է սրբազան թիվ։ Նրանք Աստծո մասին երգել երգելիս ասում են՝ «Օ, 4 աստվածներ», նկատի ունենալով 4 գերակույն աստվածներին, «Օ, 400 աստվածներ», «Օ, 40 աստվածներ» եւ այլն։ Այսինքն, եւ 4 թվանշանի այդ սրբազան լինելու փաստը, եւ հա արմատը, որ հայերեն քար, այլևս առանձին անգործածական արմատն է, եւ շումերական հայա Աստծո սեպագիր անունը դարձյալ բացատրվում են հայերենով։ Բայց հայերենով պոլինեզիական լեզուների միջոցով։ Այո, դիցես։ Քանի որ քար արմատի հնագույն նախաձևն է հա։ ՀԿ հերթագայությամբ, որ հետո Կ խուլ բաղաձայնը փոխարկվել է շնչեղ Կ-ի։ Այո, սեպագրում անունը գրվում է 4 սեպով, 4 սեպը հին հայերենով հնչել է հա, որի արդեն հաջորդ իրացումներն է քար արմատը։ Իսկ ինչ վերաբերում է լիմուին, շումերերեն, որ 4-ը լիմու է հնչում, դա էլ համընկնում է ռապանուերենի ռիմա բառին, որ 5-ն է։ Ինչու 5? Դա արմունկ բառի արմատն է, ռիմա, որը 5-ը ձերքի մատներն են, մի ձերքի մատների թիվն է։ Ես նույնիսկ կարծում եմ, որ դա կապ ունի հայերեն լմննալ բառի հետ, լրանում է 5-ով մի ձերքի մատները լրանում են, լմննալ, լիմ եւ այլն։ Իսկ Էնկի անունը, որ հենց շումերերեն է, շումերերեն Էնկի, հայան ակադերեն է, Էնկին էլի 5-ի հետ է կապվում։ Էնկն ու 5-ը նույն արմատն են։